Հանրապետության ոլորտին եթե անդրադառնանք, կընդունելու չան քննությունների կա, կա նահանգներ թեստերի հետ կապված։ Ինչ փուլ։ Ինչ հանգ կա։ Դիմորտներից եւ ընդհանրապես։ Ինչ հանգ։ Չէ, խնդրեմ տեղեկացնել։ Մենք սոցցանցերում հրապարակումներ կա։ Որին։ Թեստերի հետ կապված խնդիրներ են առաջացել ընդհանուր առմամբ ընդունելություն, քննությունները ինչպես են կազմակերպվելու։ Քննությունները կազմակերպելու են կարգին համաձայն եւ այլ առաջին անգամ ձեզանից եմ լսում, որ ինչ որ խնդիրներ կան։ Խնդրում եմ ավելի կոնկրետ ձևակերպեք, թե ինչ խնդիրներ կան, որպեսզի մենք եկեք ցենց, էլի։ Սոս ցանցերից եք տարածած, ուրեմն սոս ցանցերում արկա խնդիրները հստակ ձևակերպեք, որպեսզի մենք դա ստուգենք եւ եթե պարզվի, որ կան, որպեսզի շատ արագ դրանք կանխենք։ Հասկանում եք, կոնկրետ ձևակերպեք, որպեսզի մենք ձեզ ասենք շնորհակալություն, ստուգենք եւ եթե կան, ապա կանխենք։ Մենք հետամուտ ենք, ես ձեզ ասում եմ, կոչ եմ անում, արեք այն ինչ որ ես ձեզ խնդրեցի։ Դուք էլ մեզ օգնեք, եթե կան, իսկ եթե չկան, ուրեմն չկան։